Ուսումնասիրել եմ, բայց մի նկատառումով ես հիմա իմ ուսումնասիրության տպավորությունը չեմ հրապարակի, քանի որ հաշվի առնելով իմ ընդդիմադիր կեցվածքը, սա կարող է ընկալվել որպես սուբյեկտիվ մոտեցում։ Դրա համար դրան երկար սպասել պետք չի լինի։ Թող իրենք ազգային ժողովի նիստում քննարկի, որովհետև ի վերջո ազգային ժողովը ձայների 3/5-ի մեծամասնությամբ պետք է որոշում կայացնի, դիմել համանրական դատարան, որպեսզի համապատասխան անդամին կամ դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկեն, այսինքն լիազորությունները դադարեցնեն։ Հիմա քանի դեռ մենք չենք լսել այդ ելույթները, հիմնավորումները, ես կանխարգալ կթվա որ ամեն 3 էջ կա 5-եր են, հա, ներկայացած։ Կարող է 293 էջ լինի։ Մասնավորապես շատ է շարժվում այն, որ Սանիկ են, հա, Ռոբերտ Քոչարյանի։ Ուրեմն ես դա հիմնավորման չեմ համարում, Սանիկ լինելը, եւ կարող է մարդը լինի քավոր Սանիկ, բայց իրար հետ բարեբարելու չունենա, սա մեխանիկորեն վերցնել, դիտարկել ինչ-որ արդարադատության հիմքում դնել, սա չի կարելի այդպեսի երեխայական մոտեցում ցուցաբերել։ Դրա համար եմ ասում, հարգելի լրագրողներ, դուք գիտեք, որ ես երբեք չեմ խուսափում ձեզնից, ձեր հարցերից, որովհետև դրա առիթը չկա, դրա անհրաժեշտությունը, բայց նորից եմ ասում, եկեք մի քիչ համբերատար եղեք, սպասեք, տեսնենք իրանք ինչով են հիմնավորում։ Ի վերջո գործող օրենսդրության, մասնավորապես համանրական դատարանի մասին Հայաստանի Հանրապետության համանրական օրենքի համաձայն, ասում է, որ նախաձեռնող կողմի վրա է մնում ապացուցման բեռը։ Այսինքն իրենք պետք է ապացուցեն ազգային ժողովում, որ հիմնավորը իրենց միջնորդությունը, պատգամավորը ինչի համար պետք է քվեարկի։ Իմ դեպքում քննարկումներ ունեք, խմբակցությունը կմիանա։ Այս պահին խմբակցությունում քննարկում չի եղել, անպայման կարծում եմ կլինի, որովհետև սա այնպեսի հարց է, որ մենք ի վերջո պետք է մեր դիրքորոշումը արտահայտենք։ Համենայն դեպս մեր սկզբունքը մեկն է, ինչպիսի քննարկում կլինի, չի լինի, ինչ որոշում կկայացնի, մենք պետքա վերկանգնենք անձնավորված ձևով կադրային հարցեր լուծելուց։ Այսինքն մենք այսօր ասում ենք, մենք նոր Հայաստանում ենք ապրում, եթե նոր Հայաստանում նախկին բարքերը պետք է կրկնվեն, այսինքն անձնական նկատառումներով մարդիկ ազատվեն, նշանակվեն, ուրեմն ոչ մի առաջընթաց չկա, բարգավաճ Հայաստանը դա կարևորում է որպես ելակետային սկզբունք։ Ես ասել եմ, ելեմ կրկնում, չկարծեք թե դա լեզվից վրիպումն է եղել, սայթակումն եղել։ Հրայր Թովմասյանը իմ աչքի լույսը չի, Հրայր Թովմասյանին բարգավաճ Հայաստան խմբակցությունը դեմ է քվեարկել նախորդ գումարման ազգային ժողովում, բայց այստեղ մենք անձի խնդիր չենք լուծում։ Իսկ ասում եկեք վերանանք, եւ երբ է գալու այն ժամանակը, այս գործող իշխանությունը գիտեք, երբ հանրության վստահությունը իսկապես շարունակի պահպանել, որովհետև նախկինում ունեցել է, բայց հիմա ոնց որ թե ահագին նահանջ կա, երբ որ ինքը ապացուցի, որ ինքը նախկինի սխալները թույլ չի տալիս այդ անձնավորված նկատառումներով մարդկանց հետապնդել, հետևից ընդունել, հիմքը կա, խնդրեմ, դրա համար եմ ասում, հիմա ես ինչ կարծիք եմ, որ արտահայտեմ, քանի որ ես առիթ ունեցել եմ արտահայտվելու այդ ինքնահռչակ ՍԴ նախագահի գործողությունների դեմ, հիմա ես ինչ եմ ասեմ, դա որակվելու է որպես սուբյեկտի, դրա համար խնդրում եմ մի փոքր համբերատար եղեք, սպասեք, թող իրանք ներկայացնեն փաստակները, կտեսնենք իրանք ինչպես են հիմնավորում։ Ես այս պահին չեմ կարող ոչ դրական, ոչ էլ բացասական իմաստով ներկայացնել բարգավաճ Հայաստան խմբակցության կարծիքը, որովհետև նախ խմբակցությունում խնդիրը չի քննարկվել, երկրորդ ես չեմ այն անձը, ով որ որոշի, որ ինքը պետք է ներկայացնի խմբակցության դիրքորոշումը։ Նախագիծն անցկացնելու համար 80 ձայն է պետք, ըստայության հենց ինքնալի պատգամավորները կբավարարեն, բայց վերջնական որոշումը ամեն դեպքում լինելու է ՍԴ։ Տեսեք, 6 դատավոր անդամ պետք է հաստատ, այս իրավիճակը, հա, եթե վելուց է, ինչ եք կարծում, 6 դատավոր անդամ կգտնվի, որ կողմ կքվյարկի որպես ես գուշակությամբ չեմ կարող զբաղվել։ Գիտեք, տեսեք, հիմա դուք ինձ հարց չեք տալիս, ասենք չեմ ուզենա վիրավորել որևէ մասնագիտությամբ զբաղված անձի, ասեմ հարսավիրի կամ չգիտեմ ինչի, բոլորին էլ հարգում եմ, բայց դուք խոսում եք համանրական դատարանի անդամների մասին, եւ ես անձամբ նորից եմ ասում, այդ մարդկա ու մեդեսկի անձամբ բարևածել չկան, անձերից վերանում ենք, այստեղ մենք գործ ունենք կատեգորիայով, ես հավաստիության կանխավարկածով եմ վերաբերում համանրական դատարանի անդամների գործողություններին, այնտեղ երեխաներ չէ, որ ասենք մանկապարտեզային մթնոլորտը, իրանք շատ լավ հասկանում են, որ եթե վաղը հանգարց պարզվեց, որ իրանք իրենց քվեարկությամբ հարուցել են օրենքի զայրույթը, իրանք պատասխան են տալու, բայց ես ասել, որ այսօր 6-ը անդամ կամ դատավոր կոմ կքվեարկեն, չգիտեմ, 3-ը դեմ, ես դա չեմ կարող ասել։ Պարոն Պետրոսյան, ինչ կարծիք ունեք դա։ Մի բան եմ ասեմ, շատ ներողություն, տեսեք, դուք ասում եք 80 ձայն է, այո, 3/5-ը 132 պատգամավորի, 80 ձայն է անհրաժեշտ, բայց ես կոչ եմ անում այդ 80 ձայնը, ով որ պետք է տա, ես չգիտեմ ովքեր կանեն, գուցե միայն իմ քայլից չլինեն, գուցե լինեն նաև, գուցե, խնդրում եմ բառը չանտեսեք, գուցե լինեն նաև մեր խմբակցունից, լուսավորից,
ամեն մարդ իր քվեի արժեքը պետք է գիտակցի, որովհետև փարկասում մի բան, մի բանից եմ օրինակ ես առանձնապես գո, ոնց որ թե պատմությունը ցույց է տալիս, որ ոչ մեկի արարքը անպատասխան չի մնում, եւ ամեն մեկս պետք է գիտակցենք մեր այդ քվեարկությունը, որ դա ոչ թե ընդհանրապես կոճակ սեղմելա, այլ դա պատասխանատվության զգացումը այնպիսի հարցերի շուրջ, որոնք վերաբերում են ոչ ավել, ոչ պակաս մեր երեխաների ապագային։ Այս պրոցեսը իրավական տեսանկյունից դուք ո՞նց եք գնահատում։ Իրավական տեսանկյունից իրենք որևէ խախտում չեն տվել։ Այս պայի դրությամբ իմ քայլը դաշինքը, ղեկավարվելով ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի եւ Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանի մասին սահմանադրական օրենքի պահանջներով, այս պայի դրությամբ նա խախտում թույլ չի տվել, որովհետեւ ընդհանրապես նա նախաձեռնություն է դրսեւորել։ Եվ ես իրավունք չունեմ իմանալով օրենքը հակառակ բան հիմա հայտարարել ձեր առաջ, ունենալով ասենք թե որոշակի նկատառումներ։ Դրա համար եմ ասում, խնդրում եմ մի քիչ համբերատար լինեք, թող նիստը լինի, նիստը գումարվի, հնչեն կարծիքները, մենք տեսնենք իրանք ինչպես են համոզում, որևէ մեկը ոչ պարտավոր է, ոչ էլ դատապարտված է, ոչ էլ ստիպված է որևէ քվեարկություն կատարել։ Բարգավաճ Հայաստան խմբակցությունը քվեարկելու է իր ներքին համոզմունքով, եւ այսօր շրջանառության մեջ են դրվում տարբեր խոսակցություններ, թե բա մեր հետ այսինչն է հանդիպել կամ չգիտեմ, չկա նման բան, մենք քվեարկելու ենք մեր համոզմունքով, եւ որևէ մեկը պատահական չեմ ասում, չի կարող ներգործել մեր խմբակցության որևէ անդամի օբյեկտիվ կարծիքի վրա։ Պարոն Պետրոսյան, մեկ այլ թեմա է, որ այսօր ժողովուրդ հրապարակել է տեղեկատվություն այն մասին, որ ԿՊ-ի նիստում ամեն դեպքում որոշվել է շահագործել ամուսարը եւ վարչապետ ասերը, եւ Ստամբուլյան կոնվենցիան պետք է վավերացվի։ Այսօր ժողովուրդի ակտիվները ճիշտ են ասում, եւ արդյոք խորհրդարանական միջանցքներում կան նման խոսակցություններ, այսինքն իմ քայլում նման դրամատրություն կա եւ Ստամբուլյանի մասով եւ ամուսարի մասով։ Միջանցքներում համարի ամեն ինչ կայթվում է խոսակցություն, բայց մենք չպետք է լրջությունը անտեսենք եւ միջանցքների խոսակցությամբ ղեկավարվենք եւ կարծիքներ հայտնենք։ Կոնկրետ, եթե իմ քայլը դե ակցիա կարող է լինել, դա նրանց համանդրական իրավունքն է, խաղաղ առանց զենքի երթեր, ցույցեր, հավաքներ անելը, թող հավաքը արվի, թող իրենք ներկայացնեն իրենց ասելիքը, մենք գնահատական կտանք, բայց այսօր կանխարգալ վերաբերմունք արտահայտել որևէ բանի վերաբերյալ դա անպատուգ զբաղմունք է։ Հասկանում եք, այդ լրջությունը չպետք է թողնել երբեք, չպետք է անտեսել։ Դու չպետք է քեզ համարես քաղաքական գործիչ միայն նրա համար, որ ով ինչ ասի, դու քեզ պարտք համ, քո պարտք համարես հակադարձել։ Մենք դրա մեջ պետք է լրջություն տեսնենք։ Այո, ամուսարները մեր ցավոտ խնդիրներից մեկը, դրա վերաբերյալ մեր կուսակցության ղեկավար պարոն Սարոյանը հստակ արտահայտել է իր դիրքորոշումը, առայն որ պետք է հիմք ընդունել բացառապես ժողովրդի կարծիքը։ Եվ ես չեմ կարծում, որ ժողովրդի կարծիքը զուրկ է նաև մասնագիտական հիմնավորումից։